Լոռու մարզպետարանը հայկական կարմիր խաչը եւ շվեցարական կարմիր խաչի երակոմ փոխմբռման հուշագիր են կնքում։ Հայկական կարմիր խաչ ընկերությունը, որը հանդիսանում է կառավարության օժանդակ կառույց մարդասիրական ոլորտում, և շվեցարական կարմիր խաչը իրենց պատրաստակամությունը հայտնեցին համագործակցել համայնքային տնային խնամք և առողջ ծերացում ծրագրի շրջանակներում։ Ծրագիրն ուղղված է տարեցների հաշմանդամություն կամ քրոնիկ հիվանդություն ունեցող անձանց համար սոցիալ առողջապահական տնային խնամքի մոդելի ներդրմանը։ Շիրակի մարզում ծրագիրը սկսել է 20 շահառուից, հասնում է արդեն մինչև 400-ի։ Նույնը նախատեսում է նաև մեր մարզում։ Փաստաթղթի ստորագրումը նոր համագործակցության քայլ է մարզի ղեկավարության հայկական կարմիր խաչ ընկերության հետ։ Իր խոսքում նշեց, շվեցարական կարմիր խաչի Եվրոպայի և ասիական երկրների միջազգային համագործակցության բաժնի ղեկավարը, ի դեպ շվեցարական կարմիր խաչի աջակցող ընկերությունը, այս ծրագրում։ Մի կողմից մենք ունենանք բազմաթիվ միայնակ տարեցներ, հաշմանդամներ, ովքեր իրենց տներում օժանդակության կարիք ունեն և օգնող չունեն։ Մյուս կողմից էլ կունենանք բազմաթիվ բուժքույրեր, սոցիալական աշխատողներ, որոնց համար կստեղծվեն աշխատատեղեր, որտեղ էլ հենց այդ խնամքը իրականացվի։ Տարածքի ընդդերման հարց առայժմ քննարկման փուլում է, իսկ մարզերում այս ծրագրի ընտրությունը կայացել է հիմք ընդունելով Լոռու և Շիրակի մարզերի մեծությունը, սակայն ծրագրի մոդելը տեսանելի է մյուսների համար և կիրականացվի Հայաստանի այլ մարզերում ևս։ Մարզային ներկայացուցիչները հյուրերին իրենց շնորհակալությունը հայտնեցին, պատրաստակամությունը ծրագիրը մեր մարզում պատվով իրականացնելու համար։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։